մենք որ երկրպագուների ակտիվություն են ցուցաբերում եւ չմոռանանք նաեւ մեր երկրպագուներին, այն մարդկանց, ովքեր տրիբունալներում տեղի են զբաղեցրել Անդորայում եւ մեկնել են նաեւ Սլովակիա, մեր այստեղ հայկական ֆուտբոլի երկրպագուների առաջին ճակատի մասնակցությամբ եւ Եվրոպայում հավաքվել էին հայ մեր երկրպագուները, օգնելու մեր Հայաստանի ազգային հավաքականին, եւ այն մարդիկ, ովքեր ներկա գտնվեցին այդ երկու խաղերին, կարծում եմ շատ երջանիկ էին, քանի որ 7 գոլի ականատես լինել արտագնա երկու խաղերում երբեք մեր հավաքականը նման արդյունքի չեր ասել։ Ես կարծում եմ, որ եղել է նույնիսկ ընտրական փուլ, երբ մենք ընդհանրապես այդքան գոլ չենք խփել բոլոր խաղերում, իսկ այստեղ երկու խաղում 7 գոլ։ Մի ընտրական փուլում կարծեմ 4 գոլ ենք խփել։ Հիմա ամեն ինչ արդեն անցել է, բայց չմոռանանք նաև այդ երկրպագուներին, եւ ես առաջարկում եմ լսել Սերգեյ Ջանջոյանին, որը ներկա է եղել այդ հանդիպումներին, եւ նա իր կարծիքը հիմա կներկայացնի, իր տպավորությունները, խնդրեմ։ Մենք ունենք երկու նպատակ, առաջինը դա բոլոր եվրոպական պետություններում գտնվող հայերին հավաքելն էր մարզադաշտերում այս կարևոր խաղերին, եւ երկրորդը մարզադաշտերում համախմբված աջակցություն կազմակերպելը։ Ի ուրախություն մեզ հաջողվեց դա անել։ Անդորայի խաղին եկել են Մարսելից, իսպանական տարբեր քաղաքներից, ոգևորությունը մեծ էր, այստեղ կազմակերպել ենք ակցիաներ, տարել ենք մեր հետ մոտ 150 դրոշ կես մետրանոց, բաժանեցինք բոլոր սեկցիայով, տարբեր ատրիբուտներ, բառաբաներ, շարֆեր ենք տարել բոլոր հայության համար։ Աջակցությունը շատ հզոր ստացվեց, արձագանքները մեծ էին, բոլորը նշում են, որ Անդորայի խաղին մենակ հայերի ձեն աջակցություններ լսվում, իսկ Սլովակիայի խաղին արդեն գիտենք, որ լուրջ փորձություն է սպասվում, գիտենք, որ մարզադաշտը լեփլեցուն է լինելու Սլովակ երկրպագուներով, եւ գիտենք, որ նրանք թեժ են աջակցում, թե իրենց ակումբներին, թե հավաքականին, սակայն 90 րոպե աջակցելուց հետո, 90 րոպե անդադար երկրպագումից հետո մեր համար հաղթանակ առաջին հերթին նայեր, որ ֆուտբոլիստները խոստովանեցին, որ ապշած են, փշաքաղված էին մեր հավաքականի երկրպագումների անդադար աջակցությամբ, մեր հավատարմությամբ, եւ կրկնակի հաղթանակ ունեցանք թե երկրպագուների կողմից, թե հավաքականի կողմից մարզդաշտում։ Էյֆորիայի մեջ ենք, փորձում ենք իար ցավ պատճառել, կմճտել, քնից անել, բոլորիս թվում էր, թե երազում են գտնվում։ Ուրախությունը աննկարագրելի էր, խաղից հետո պատիրացեք, մոտիկանում են մեզ Սլովակ երկրպագուները, մեր հետ նկարվում են, մեզ շնորհավորում են, մեզ մեքենաներով, սիգնալներով մեզի ուղեկցում են, ամեն ինչ իդեալական էր, իդեալական խաղ, իդեալական աջակցություն, իդեալական հաղթանակ։ Ես նշեմ, որ էյֆորիայի մեջ էին ոչ միայն այն երկրպագուները, ովքեր գտնվում էին Սլովակիայում Ժիլնայի ստադիոնում, այլ նաև Հայաստանում Երևանում գտնվող երկրպագուները, մասնարարպես ովքեր հանդիպան ավարտից հետո Հանրապետության հրապարակում ուղակի տոնում էին արդեն մեր ազգային հավաքականի հաղթանակը։ Իհարկե սա էլ է գործ, շատ կարևոր գործ են թվում տարեկաններ, և կարծում եմ, որ մեր երկրպագուների աջակցությունը անկասկած շատ մեծ նշանակություն ունի։ Եվ ես ուղակի մի բան հիշեցի, ես երբ որ հավաքականները եվրոպական հաղթանակներ էին տոնում եւ երկրպագուները դուրս էին գալիս փողոցներ, ես միշտ կարծես նախանձով էին այն եւ ասում էին, երբ պետք է գա մի օր, երբ մենք էլ նման կերպ կարողանանք տոնել մեր հրապարակում, եւ արդեն մի քանի անգամ է մեր այս ազգային հավաքականը ինքնաբուխ կարողանում է այնպես անել, որպեսզի մեր երկրպագուները դուրս գան շչակներով, հազդանշաններով, դրոշներով եւ մեկ անծանոթ մարդիկ իրենց ողջունեն։ Ուղղակի նախկինում, երբ մեր թիմը մասնակցել է աշխարհի եւ եվրոպայի ընտրական մրցաշարերի, մենք նման շանս երբեք չենք ունեցել։ Իհարկե եղել են հիանալի հանդիպումներ, եղել են նաեւ հաղթանակներ, եղել են, բայց ոչ մի ընտրական փուլում, որովհետեւ հանդիպումից հետո մենք շանս չենք ունեցել մտածելու եզրափակիչ դուրս գալու։ Եվ այստեղ ոչ միայն իմ կարծիքով Խաչիկ այդ շանսն է, այստեղ խաղն է շատ կարևոր։ Մենք չենք պաշտպանվում ամբողջ խաղը եւ հանկարծ մի գոլ խփում եւ հաղթում։ Մենք կարողանում ենք թելադրել մրցակցին մեր կամքը, մենք կարողանում ենք շատ գոլային պայեր ստեղծել, մենք կարողանում ենք հարձակվել, իսկ սա շատ ոգևորում է։ Ես հավատացած եմ, որ մեր ֆուտբոլասերները
հասկանում են ֆուտբոլ եւ լավ խաղը նույնպես գնահատում են։ Եղել են դեպքեր, երբ մենք ամբողջ խաղը պաշտպանվել ենք, մրցակիցը կարող էր 8-10 գնդակ խփել, բայց 0-0 ավարտվել հանդիպումը, բայց մեր այս երընդի ազգականը նման բան չկա։ Հակականի հանդիպումները եւ կարծում եմ բոլոր դեպքերում մենք ուղակի ունենք փաստելու մեկ բան՝ մեր ազգային հավաքականը արժանի գործով ըստ խաղի հաղթանակ տոնես սլովակների նկատմամբ եւ իր արդեն բարձր կարգը ապացուցեց հենց խաղով ու հաշվով։ Այս ամենը արդեն իրոք ոգևորիչ է եւ շատ ոգևորիչ է Խաչիկ նաեւ այն, որ երբ բացում ես կայքերը, տեսնում ես թե հաստատապես ռուսական կարգեր։ Ռուսները իհարկե, այո, բայց ընդհանուր առմամբ բոլոր լրատվամիջոցները նշում են իհարկե այս հաղթանակը, սա տպավորիչ է եւ այն հանգամանքը, որ անընդհատ շնորհակալություն են հայտնում եւ համեմատում են Խորվաթիայի հետ ռուսները որպես փրկիչ հայերին, ճիշտ է, ինձ այնքան չի հետաքրքրում, թե ռուսները դուրս կգան, իհարկե առաջին հերթին դա կրկնում է, որ մենք դուրս գանք, բայց իհարկե հաճելի է, որ մեր խաղի նկատմամբ այդքան շատ գրում են եւ այդքան շատ մեր հավաքականի մասին լավ խոսքեր են ասում։ Ես ասեմ նաեւ լրիվ հակառակ, երբ հանդիպան երկրորդ խաղակեսի ավարտին դեռևս 15 րոպե ժամանակ կար, այսինքն մենք դեռևս հաղթում էինք 0-2 հաշվով, ես նամակ հաղորդագրություն ստացա, որով ինձ արդեն հարցնում էին դրսից, թե ինչքան է տեղավորում հանրապետական ստադիոնը հանդիսականներ, Արթուր ինչքան ունի, եւ ես նշեցի, որ մոտ 15,000, այնտեղից ասեն արդյոք քիչ է, Մակեդոնիայում կգա ամբողջ Հայաստանը, եւ կարծում եմ, որ եթե նրանք ովքեր տեղ չեն գտնի ստադիոնում անկասկած իրենց այդ էներգետիկան կհաղորդեն հերոսացույցով, ես հավատացած եմ, որ այդ խաղը շատ կարեւոր նշանակություն ունի եւ մեր տղաները այս ամենը իրոք որ շատ լավ հասկանում են։ Սլովակների նման հետ խաղում այդ մոտեցումը մենք արդեն տեսանք եւ հուսանք, որ իրոք հաղթանակները շարունակական են լինելու։ Բարեկամներ, սա ուղղակի իրոք ֆանտաստիկա է, ինչի մասին կարող ենք շատ եւ շատ երկար նշել, բայց բնականաբար մեր հաղորդումը անսահմանափակ չէ եւ հիմա, քանի որ արդեն մեր ազգային հավաքականի ազգային հավաքականների ելույթները այս հատվածում ավարտվեցին, բնականաբար մեր ուշադրությունը հիմա բևեռվում է նաեւ մեր բարձագույն խմբի առաջնությանը, մոտակա շաբաթ օրը կանալու է 21-րդ տուրը եւ միաժամանակ 4 հանդիպում նույն օրը։ Ես հավատացնում եմ դուք ձեր ռուստա էկրաններին, թե ինչպիսի հանդիպումներ են կանալու։ Գանձասարը ընդունելու է Բանանսին, Ուլիսը կմրցի Իմպուլսի հետ, Փյունիկը կմրցի Միկայի հետ եւ Շիրակը կհյուրընկալի Արարատին։ Այստեղ բոլոր հանդիպումները բացառությամբ Փյունիկ-Միկա խաղի մեկնարկելու են ժամը 17:00-ին, իսկ Փյունիկ-Միկա հանդիպումը կմեկնարկի ժամը 19:00-ին հրապետական ստադիոնում։ Սա մեր բարձրագույն խմբի այս հատվածի մասին, շաբաթվա մասին նշեմ, որ այս պայթուցամբ միազնի առաջատարը Ուլիսն է, թիմը ունի 40 միավոր։ Եվ շատ կարևոր է այս առումով այս հանդիպումները առաջնության առումով, տեսնենք ինչպես թիմերը կխաղան հավաքական ելույթներից հետո, բայց կարծում եմ, որ շատ վճռական փուլ են գալիս եւ յուրաքանչյուր խաղ արդեն կարծես թե վճռական նշանակություն է ձեռք։ Բան, գիտես, ես զգում եմ, որ մենք համարը թե կկրկնվում ենք ամեն հաղորդման ընթացքում այս ամենը նույնը ասելով, բայց ուղղակի այլ տարբերակ, այլ ընտրանք մենք չունենք։ Հիմա արդեն էլ վերջ, մի խաղ եւ մենք կթևակոխենք արդեն այն փուլը, երբ թիմերն այլևս միմյանց հետ չեն հանդիպել։ Հիմա ես ուղղակի կարող եմ ասել, որ մեդալների համար պայքարում այս 21-րդ տուրում Շիրակ Արարատ խաղը ոչ մի նշանակություն չի կարող ունել, բայց թիմերի համար անկասկած այս հանդիպումը նույնպես շատ մեծ նշանակություն ունի, քանի որ ոչ մեկը չի ցանկանում վերջին տեղում հայտնվել։ Իսկ մյուս խաղերում կենտրոնականը համարում եմ Փյունիկ-Միկա մրցավեճը, բնականաբար այստեղ շատ լավ հետաքրքիր դիմակայություն կա, Վարդան Մինասյանի գլխավորած թիմը խաղալու է Սլովակ Բուբենկոյի։ Եվս մեկ հակամարտություն Սլովակի հետ, կտեսնենք թե Վարդան Մինասյանին կհաջողվի կրկնել Ժիլինայի հաջողությունը։ Գանձասարը սեփական արկիտակ ընդունում է Բանանսին։ Միտ Կապանյան թիմը, ինչպես գիտեք, պայքարում է չէին բնական դիտողության համար, Բանանսը այս հատվածը շատ լավ անցկացնում։ Մի խոսքով նորից հետ արկի հանդիպում եւ վերջապես Ուլիս Իմպուլս, այստեղ նույնպես երկու պայքարող թիմեր, երկու թիմեր, որոնք ցկտում են միայն հաղթել։ Այս ամենը առաջիկա շաբաթ օրը եւ բարեկամներ, հերթական անգամ նշեմ, որ իրոք ուղղակի շատ դժվար է մոռանալ, թե ինչ տեղ ունեցավ Անդորայում եւ Սլովակիայում։ Այդ առումով մենք մի փոքրիկ տեսանյութ ենք նախապատրաստել մեր ֆուտբոլասերի համար, ով կարող է հիմա եւս մեկ անգամ ըմբոշտնել մեր հավաքականի այդ հիանալի պահերը, որը մենք տեսանք հերոսացույցով, որը տեսան մեր երկրպագուները Սլովակիայում։ Դիտեք, եւ այսքանով մենք ավարտում ենք մեր հաղորդումը։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, բարեկամներ։